B News լրատվականը ներողություն է խնդրում։ Տեղեկությունը ճշտվել է։ Սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա։ Հունվարի 24-ի ցերեկը Արագածոտնի լեռնային շրջաններում, Լոռի, Տավուշի, Գեղարքունիքի, Սյունիքի առանձին հատվածներում սպասվում է քամու ուժգնացում 10-ից 13 մետր վայրկյան։ Արագությամբ լեռնային շրջաններում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Հունվարի 25-ի գիշերը եւ առավոտյան ժամերին հանրապետության ավտոճանապարհներին սպասվում է մերկասառույց։ Այս մասին հայտնում են Հիդրոօդերևութաբանության եւ մոնիթորինգի կենտրոն ՊՈԱԿ-ից։ Երևանում հունվարի 24-ի ցերեկը 25-ից 29-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հունվարի 27-ի երեկոյան հնարավոր է ձյուն։ Հանրապետության տարածքում հունվարի 24-ի ցերեկը 25-ից 26-ին, 27-ի գիշերը 28-ից 29-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հունվարի 27-ի ցերեկն առանձին շրջաններում սպասվում է ձյուն, լեռնային շրջաններում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վայրկյան։ Հունվարի 24-ի ցերեկն առանձին շրջաններում սպասվում է նաև քամու ուժգնացում 10-ից 13 մետր վայրկյան։ Լեռնային առանձին հատվածներում բուք։ Հունվարի 25-ից 29-ի առավոտյան ժամերին Արարատյան եւ Շիրակի դաշտի ցածրադիր հատվածներում սպասվում է մառախուղ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 24-ից 26-ի ցերեկային ժամերին աստիճանաբար կբարձրանա 2-ից 5 աստիճանով։